Շարունակում ենք մեր քննարկումների շարքը եւ այսօր մենք հյուրընկալել ենք Արաբագետ Արևելագիտության ինստիտուտի ավագ կամ առաջատար մասնագետ Արաքս Փաշյանին, Արաքս, ողջունեմ ձեզ։ Բարև ձեզ։ Մենք այսօր կխոսենք Եգիպտոսից, ինչու Եգիպտոսից, որովհետեւ արտգործ նախարար այցելեց Եգիպտոս, ընդ որում սա առաջին այցն էր, այսպես ասած, արտակարգ դրության ավարտից հետո, ընդհանրապես այցելությունները միշտ ինչ որ առումով քաղաքականության մեջ ունեն խորհրդանշական իմաստ, որ երկինն է առաջինը գնում ընդհանրապես ընտրվելուց հետո կամ ինչ որ իրադարձությունից հետո։ Հայաստանը նախընտրեց Եգիպտոս, ոչ Ռուսաստան, ոչ Վրաստան, ոչ Ֆրանսիա, ընդհանրապես, այլ հենց Եգիպտոս, որը ինչ որ առումով մի փոքր աննախադեպ է, եթե ոչ շատ աննախադեպ է, դրանից առաջ արտգործ նախարարությունը բավականին ակտիվ փորձեց տեղեկատվական դաշտում ոչակի ակտիվություն մտցնել եւ մեզ հետաքրքիր են բոլոր այդ պատճառները, ինչու Եգիպտոս, ինչ ենք մենք այնտեղ ակնկալում այնտեղից եւ առավելևս որ հիշեցնեմ, որ Եգիպտոսը Աֆրիկայի միակ պետությունն է, որտեղ մենք ունենք դեսպանություն նախատեսում է Եթովպիան եւ այլն, բայց դեռ դրանք ընթացքի մեջ են, ամբողջ Աֆրիկայի մայրցամաքում միայն Եգիպտոսը մենք ունենք։ Ինչ են սրանք նշանակում, ինչ ակնկալել եւ որն է հիմնական նպատակը այս ակտիվության։ Նախ նշեմ, որ այցից առաջ հրապարակվեց արտաքին գործերի նախարարի խորհրդական դեսպան Ռուբեն Կարապետյանի հարցազրույցը, որ դեսպանը եղել Եգիպտոսում։ Այո, Եգիպտոսի նախկին դեսպանը, եւ նա ասաց, որ մշակվել է նոր ռազմավարություն մերձավոր արևելյան քաղաքականության հետ կապված, եւ մերձավոր արևելյան քաղաքականությունը դառնում է առաջնահերթություն։ Հայաստանը այսուհետ պետք է վերաձևակերպի իր շահերը մերձավոր արևելքում, ստեղծի գործընկեր պետությունների, այսինքն արաբական գործընկեր պետությունների հետ ստեղծի հետաքրությունների մի հարթակ, որի շրջանակներում Հայաստանը պետք է առաջ տանի եւ ապահովի իր շահերն ու հետաքրությունները, այսինքն Հայաստան ըստ նոր ռազմավարության այլևս հրաժարվելու է իր նախկին չեզոք կամ գրավորական կեցվածքից մերձավոր արևելյան հարցերի հետ կապված եւ փաստորեն ավելի շատ վարելու է պրոակտիվ քաղաքականություն եւ նաեւ այդ հարցազրույցի մեջ դեսպան Կարապետյանը նշում էր, որ Հայաստանի արտաքին քաղաքականության հիմքում դրված են լինելու երեք կարևորագույն սկզբունքներ՝ ինքնիշխանությունը, փոխգործակցությունը եւ համահայկականությունը։ Այսինքն վերաձևակերպվեց նոր մոտեցում, կարելի է այսպես ասել, թե ինչպես Հայաստանը պետք է վարի իր քաղաքականությունը մերձավոր արևելքում եւ ամենակարևորն այն է, որ այսինքն այս նոր հայեցակարգը այլևս սկսեց աշխատել, ինչպես իրենք են ասում, եւ նշանավորվեց Եգիպտոս կատարած ուրեմն այցելությամբ։ Ինչու Եգիպտոս? Եգիպտոսը մերձավոր արևելքի ամենաազդեցիկ այսպես պետություններից է, կարելի ասել, ընդհանրապես Եգիպտոսը արաբական աշխարհի մշակութային եւ քաղաքական մտքի զարգացման կենտրոնն է, եւ Եգիպտոսը այսօր ուրեմն մի շատ կարևոր աշխարհակաղակական առանցքի բաղկացուցիչն է, որի մյուս անդամներն են տարածաշրջանի ոչ պակաս կարևոր դերակատարներ համարվող Սաուդյան Արաբիան եւ արաբական միացյալ Էմիրությունը։ Եգիպտոսը նաև ազդեցիկ պետություն է Աֆրիկյան ուրեմն մայրցամաքում եւ նաև այստեղ է գտնվում Արաբական պետությունների լիգայի կենտրոնակայանը։ Եգիպտոսի հետ Հայաստանն ունի բազմաթիվ ուրեմն կապեր, մշակութային, քաղաքական, եւ Եգիպտոսը կարելի ասել Հայաստանի գործընկեր, արաբ գործընկերներ պետությունների մեջ իսկապես առանձնանում է, այնքանով որ նաեւ հայերը Եգիպտոսում պատմական տարբեր ժամանակաշրջանում եղել են էլիտաններ եւ հայաստան այդ ամենը ինչպես նյութականացնել, որովհետեւ մենք օրինակ շատ ավելի մեծ եւ ազացիկ համայնք ունենք Միացյալ Նահանգներում, բայց Միացյալ Նահանգների հետ գլոբալ առումով ոչ մի լուրջ նշանակության պրոյեկտ չենք իրականացում, թեև հիմա կա, այսպես ասած, ռազմավարական երկխոսություն, որի բովանդակությունը դեռևս պետք է լցնել, բայց համայնքը մի փոքրիկ առավելություն է, որը պետությունները ունենում են։ Ես չգիտեմ, Հայաստանը կարողացել է երբևէ այդ գործիքը օգտագործել եւ ինչ պիտի տա Եգիպտոսի պարագամ, դա շատ մեծ համայնք չէ եւ հասկանալի է քրիստոնյաները այդքան էլ ազդեցիկ չեն, որքան էլ որ մենք կուզենք միգուցե։ Հայաստանը ունի
մահմեդական երկրների հետ աշխատելու լավ փորձ։ Կարող է արդյոք Եգիպտոսը Հայաստանի համար կարևոր գործընկեր դառնա։ Նաև հիշեցնեմ, որ Եգիպտոսը Միացյալ Նահանգների դաշնակիցն է ռազմական։ Սրա մասին քիչ են խոսում Հայաստանում։ Հայաստանը պատրաստվում է իր հարաբերությունները օրինակ ռազմական ոլորտում եւս խորացնել Եգիպտոսի հետ։ Նախ գալով համայնքին, համայնքը փոքր համայնք է, իհարկե ժամանակին ավելի ստվար համայնք է եղել, բայց հետագայում նոսրացել է մանավանդ Նասերի իշխանության գալուց հետո, բայց պետք է ասել, որ բավական, այսինքն ակտիվ քարոշչություն ունի եւ Հայդատի հանձնախումբը բավական մերձավոր արևելքի, կարելի ասել, ամենալավ լոբիստական կազմակերպություններից մեկն է, եւ համայնքները իսկապես, այսինքն մերձավոր արևելքի պարագայում հայ համայնքները Հայաստանի անկախությունից հետո շատ կարևոր դեր են խաղացել, հատկապես մեր ձավորալի համայնքները կամրջող դեր խաղալով երկկողմ հարաբերությունների հաստատման հարցում, բայց այս այցելության շրջանակներում ես նաև մի ուրեմն հետաքրքիր հանգամանք նկատվեց, որ արդգորս նախարար Մնացականյանը հանդիպեց ղպտի ուղափար եկեղեցու հոգևոր առաջնորդ Թավադրոս III-ի հետ եւ նշեց նրա հետ հանդիպման ժամանակ, որ Հայաստանը այսուհետ ուրեմն պաշտպանելու է ազգային կրոնական կրոնադավանական փոքրամասնությունների շահերը եւ կարելի ասել, որ առաջին անգամ, այսինքն շոշափելի ձևով փորձ է արվում, այսինքն առաջին քայլերն են արվում Հայաստանի քաղաքականությունը մերձավորելքում ընդլայնելու ոչ միայն բազմակողմ առումով, այլ ընդլայնելու նաեւ կապերը այս փոքրամասնությունների հետ։ Լավ, տեսեք, ինչ որ ասում եք շատ լավ է, բայց այստեղ հարցն այն է, որ դրանք բոլորը շատ ավելի ոչ նյութական քայլեր են։ Կրոնական փոքրամասնությունների ներկայացուցիչների իրավունքներ, խպտի եկեղեցի, որ ինքը պաշտպանության կարիք ունի Եգիպտոսի ներսում, թեև խպտի եկեղեցին շատ հայտնի է եւ շատ հին քույր եկեղեցինից մեկն է հայ եկեղեցու, զուգահեռ իրենք ունեն պատմություն խորքային եւ հայերի հետ շատ մեծ առնչություններ։ Ինչ ունենք մենք ավելի կոնկրետ, օրինակ, արդյունաբերության, ես նշեցի ռազմական առումով, բիզնեսի, մենք ունենք արդյոք քաղաքական պայմանավորվածություններ, թե ուղղակի դրանք բոլորը պետք է սпасել հետագայում, ինչ որ մի ժամանակից սկսած։ Ուրեմն ամենակարևոր ուրեմն բաղկացուցիչներից մեկը, որ իմ աչքի, այսինքն աչքովս ընկավ այդ հանդիպումների, որպես ասած, պաշտոնական հաղորդագրությունները դիտելիս, հետևյալն էր, որ բարձրաստիճան ուրեմն պաշտոնատարների հետ հանդիպման ժամանակ, թե նախագահ Սիսիի, թե արտգործ նախարարի եւ այլն, հայկական կողմը Եգիպտոսի հետ քննարկում էր անվտանգային միջավայրի հետ առնչվող խնդիրներ եւ իրենք ուրեմն անեզրակացությանն եկել, որ թե մերձավոր արևելքում, թե աֆրիկյան եւ թե հարավային կովկասյան տարածաշրջանում ձևավորվել են այս վերջին տարիներին նույնանման մարտահրավերներ, որոնք սպառնալիք են թե Եգիպտոսի եւ թե Հայաստանի ազգային անվտանգության, այսինքն գոնե այսպես էր երևում պաշտոնական հաղորդագրության մեջ եւ այսինքն այսուհետեւ Եգիպտոսի եւ Հայաստանի հարաբերությունների օրակարգում դրվելու են նաեւ անվտանգային խնդիրների ուրեմն հետ կապված հարցերը միասին քննարկելու եւ ուրեմն անվտանգային միջավայրի կայունությունը ապահովելու։ Նույնը ժամանակ եղավ Հունաստանի հետ եւ ելի ոգևորություն կար, բայց դրանք բոլորը շատ սահմանափակ, կոնկրետ ենթադրենք, ինչպես հարաբերությունները ՆԱՏՕ-ի հետ են շատ սահմանափակ, որտեղ Հայաստանը ունի ռազմավարական դաշնակից եւ ինքը համարում է, որ այդ շրջանակից ավել մնացածը ուղղակի կարող են լինել այս փոքրիկ հավելյալ երանգներ, բայց ոչ ավելին, արդյոք նույնը չի։ Եվ այստեղ ես կուզեի, որ դուք անվտանգության մասին խոսեց, անդադարնեք Թուրքիայի հարցն, արդյոք այս այցելության հիմնական լեյտմոտիվը Թուրքիայի դեմ կամ Թուրքիայի հետ կապված քայլերը չեն։ Գիտեք, գոնե պաշտոնապես այդպես չի հայտարարվել, այժմ Եգիպտոսը փաստորեն կարելի ասել, որ հակաթուրքական առանցքի անդամ է, որովհետև հակաթուրքական ուրեմն ուղենիշ ունի նաև Սաուդյան Արաբիայի քաղաքականությունը եւ Արաբական Միացյալ Էմիրությունների քաղաքականությունը, բայց ես կարծում եմ, որ հակաթուրքականությունը դնել ուրեմն թե նոր ռազմավարության հիմքում եւ թե արաբ գործընկերների հետ հարաբերությունների հիմքում սխալ է, դա ուղղակի աղքատացնում է մեր ուրեմն
քաղաքականությունը եւ իրավիճակային առումով էլ է դա սխալ, որովհետեւ այսինքն շատ արագ իրավիճակը մերձավոր արևելքում փոփոխվում է, մերձավոր արևելքը գտնվում է այժմ կերպափոխման, վերափոխման լուրջ գործընթացների մեջ եւ ամեն րոպե հնարավոր է, որ նույն Եգիպտոսի կամ գործընկեր որևէ պետության արտաքին քաղաքականության մեջ Թուրքիայի հետ կապված փոփոխություններ տեղի ունենան։ Այսինքն մենք մեր ռազմավարությունը, մենք մեր հարաբերությունները գործընկեր պետությունների հետ երբեք ու երբեք չպետք է ուրեմն կառուցենք որևէ երրորդ պետության դեմ եւ առհասարակ պետք է խուսափենք ուրեմն նման ուրեմն քայլերից, որովհետեւ դա ավելորդ լարվածություն է ստեղծում։ Դա գայթակղի չէ, բայց իրականում անհեռանկարային է ինչ-որ առումով, որովհետեւ այդտեղ կարող են փոխվել եւ դու ուղղակի հայտնում ես ոչ այդքան շահեկան վիճակում փաստացի։ Եվ եթե դրան գումարենք նաև այն, որ Թուրքիայի քաղաքականությունը այսքան մերձավոր արևելքում բավական հաջող է ընդանում այն իմաստով, որ Թուրքիան կարողանում է լուծել իր առաջ դրած խնդիրներ, այսքան հետամուտ լինելով իր շահերին, եւ նաեւ որոշակի թուրքասիրություն կա մերձավոր արևելքում, եւ նաեւ շատ դեպքերում արաբական երկրներում կա Օսմանյան, նախկին Օսմանյան կայսրության այդ այո, Եգիպտոսն էլ է եղել Օսմանյան, այսինքն կա այդ Օսմանյան ինքնության գիտակցությունը եւ կարելի ասել, որ Էրդողանը այսօր շատ, այսպես ասենք, քարիզմատիկ գործիչ է համարվում արաբական շատ ու շատ երկրների առանձին հասարակական շրջանակներում եւ նաեւ պետք է հաշվի առնել այս գործոնը, որ արաբական հասարակություններում կա իսկապես թուրքասիրություն մի շերտ եւ այսինքն Հայաստանը բոլոր գործոնները պիտի հաշվարկի եւ նորից ու նորից եմ կրկնում, որ հակաթուրքականությունը երբեք չպետք է լինի որևէ ուրեմն քաղաքականության հենքը, չնայած որ այժմ Եգիպտոսի եւ գործընկեր պետությունների արտաքին քաղաքականությունը որոշակյուն հակաթուրքական է, քանի որ իրենք իրենց ազգային շահերին եւ ազգային անվտանգության ուղղված մարտահրավեր են տեսնում Թուրքիայից։ Իհարկե, այստեղ երկար կարելի խոսել, քանի որ խոսքը միջերկրական ծովում տեղի ունեցող գործընթացներն են։ Ես մինչև հարցազրույցը խոսում էի դες այդ այն մասին, որ նույն խնդիրն օրինական Կասպից ծովում եւ շատ այլ ծովերում, երբ դեմարկացիա խնդիրներ կան, թե ով ու ինչքան է պատկանում, բնավես ծովերի հետ կա միշտ այդ խնդիրը եւ այդ խնդիրները որպես կանոն գունավորումներ կարող են ստանալ հակայսինչյան կամ հակայինչյան, բայց իրականում դրանք լուծվում են միջազգային իրավունքի տարբեր դրսևորումների համատեքստում կամ պայմանավորվածություններ, օրինակ հիմա լսեցինք, որ արդեն թուրքական նավերը դուրս են գալիս, նշանակում որ ինչ-որ մի բան պայմանավորվել են, իսկ թուրքերն էլ իրենց կենսական շահերը չեն ուզել հենց առանց որևէ զիջման թող, այսինքն ինչ-որ մի բան պիտի ստանան թերևս դրա դեմ եւ իրենք ըստ էության կպայմանավորվեն ինչ-որ հարցում, բայց Հայաստանը կարողանա անընդհատ շահարկել հակաթուրքական այդ խաղակարտը, որը իրեն հիմա տալիս է ոգևորություն, բայց հետագայում ինչպես է անել, ինչպես դուք ասիք, արդյոք անընդհատ կարելի է դրա վրա կառուցել քաղաքականություն։ Չէ, իհարկե չի կարելի եւ Հայաստանը պետք է ուղղակի խորացնի իր համագործակցությունը Եգիպտոսի հետ եւ կարծում եմ, որ նաեւ ռազմատեխնիկական ոլորտում համագործակցություն հնարավոր է եւ կողմերը նշել են, որ շատ մեծ ներուժ կա եւ գիտեք, մենք 30 տարի լսում ենք բոլոր հանդիպումների ժամանակ, որ կա ընդ որում չօգտագործված ներուժ եւ պետք է ընդհանրապես մեկ անգամ հարցնել, այ որ 5 տարի առաջ դուք այդ նույն բառը ասում եք, այդ 5 տարվա ընթացքում ինչու այդ չօգտագործված ներուժը չօգտագործեցիք, չէ՞, խոսքը ոչ միայն այս, այլև նախկին իշխանությունների եւ արտգործ նախարարի, ի՞նչն է պատճառը, որ մենք փաստում ենք ներուժը, բայց որևէ մեկի մոտ ցանկություն չի առաջանում ներուժը օգտագործել։ Դա իսկապես, այսինքն, մեր արտաքին քաղաքականության բացերից է եւ այստեղ շատ քննադատելու թեմաներ կան, որ տարիներ շարունակ մենք շատ ու շատ կարևոր հարցեր բաց ենք թողել։ Օրինակ, այս տարիներին Հայաստանը բաց է թողել վերձավոր արևելքի ամենակարևոր պետություններից մեկի՝ Սաուդյան Արաբիայի, Պակիստանի հետ աշխատելու հնարավորությունները եւ Իսրայելի, եւ նաեւ Իսրայելի հետ, եւ Կատարի հետ։ Եվ այդ առումով կա որոշակի վակուում, այսինքն Հայաստանը հիմա պիտի փորձի լրացնել։ Եվ շարունակելով այս թեման, ուզում եմ նշել, որ նոր ռազմավարության, այսինքն Հայաստանի արտաքին քաղաքականության կարևոր կետերից մեկը ինքնիշխանությունն է, եւ արդյոք հարց առաջանում, թե արդյոք Հայաստանը կարողանալու է, այսինքն կարողանալու է։ Բոլոր պետությունները առաջնորդվում են ինքնիշխանությամբ։ Դա նույնն է, ոնց որ մարդը իր անձնական
եսը թողնի եւ սկսի, հնարավոր է, բայց դա քիչ հավանական է։ Այսինքն դա որ հիմա շեշտում են, դա ինքնին հասկանալի է, պետություն ենթադրում է սահման, ենթադրում է շահեր։ Ես նույնպես ուզում եմ ասել, որ այսօր չկան, այսինքն, այսպես ասենք, գեր անկախ երկրներ կամ երկրներ, որոնք որևէ մեկից կախված լինեն, այսինքն, ամեն մեկը ինչ որ ձևով կախվածություն ունի մեկը մյուսից։ Եվ բնականաբար դա, այսինքն, իհարկե պետք է մենք մեր շահերը, այսինքն, այս ռազմավարության ամենակարևոր թեզերից մեկը իմ համար հետևյալն էր՝ վերաձևակերպել շահերը, այսինքն, մենք այս տարիներին չենք հասկացել, թե մեր ձավոր արևելքում մենք ինչ շահեր ունենք։ Օրինակ, մեր ձավոր արևելքում հայկական որպես կանոն ավանդական ուղղությունները եղել են Սիրիա, Լիբանան, Իրան եւ դրանով համապատակվել են, բայց չէ՞ որ դա չի մեր ձավոր արևելքի միայն։ Եթե կա ինչ որ տրամաբանություն, ինչու՞ հենց Լիբանան, ինչու՞ հենց Սիրիա, որտեղ մենք համայնքներ ունենք, ինչու՞ Իրան, որտեղ մենք համայնքներ ունենք, իսկ քաղաքականությունը, տնտեսական զարգացումները ենթադրենք նույն եմիրությունները, որոնք այսօր դառնում են մեծ գործոն ամբողջ տարածաշրջանում, ամբողջ, գիտեք, թե ինչպիսի հենց Իսրայելի հետ հարաբերությունների հաստատումն էլ այդ համատեքստում եղավ։ Հիմա տեսեք, այսինքն, այստեղ ամենակարևորը որն է, ոչ թե բնականաբար ոչ թե սկզբունքները հրճակելը, այլ այդ գործիքակազմը մշակելը եւ դեր կանգնելը դրա գործնական իրականացմանը։ Բայց միայն արտգործնախարարությունը բավական չի, այսինքն մեր պետականությունը պիտի գիտակցի Հայաստանը առաջատար պետություն դառնալու։ Բայց կարա ԱԳՆ-ն դառնա լոկոմոտիվ կամ գեներացնող։ ԱԳՆ-ն կարող է դառնալ, բայց ես վստահում եմ, որ բոլոր գերատեսչությունները պիտի լավ աշխատեն, այսինքն մենք պիտի ունենանք հստակ տեսլական, այսինքն ինչ ենք ուզում, որն է աշխարհում մեր դերը, որն է հայկական ինքնության առանձնահատկությունը, այսինքն մենք ինչ կարող ենք առաջ գնալ։ Այս բոլոր հարցերը դեռևս իրենց պատասխանները չունեն, այսինքն մենք չունենք այդ, այսինքն, ազդեցիկ կամ որոշակի դերակատարություն ունեցող պետության գիտակցությունը, դրանք շատ փոխկապակցված գործընթացներ են։ Ի վերջո Հայաստանը նաև նույնպես պիտի զարգանա, որ եթե մենք ուզում ենք ቱրիզմը զարգացնենք, եւ նշված էր, որ Եգիպտոսի հետ օրինակ հարաբերություններում թիրախավորված էին մի քանի ոլորտներ, օրինակ դեղագործությունը, թե ոլորտը, բարձր տեխնոլոգիաները, դեղագործությունը եւ այլն, այսինքն, օրինակի համար մենք ունենք արդյոք հրապուրիչ կամ նպաստավոր միջավայր ներդրումների համար, մենք ունենք ቱրիզմի զարգացման 30 տարի մենք այս պետության մեջ հետևում ենք գործընթացին։ Կնշեք մի երկիր մեր ձար արևելքում կամ դրանից դուրս, որի հետ մենք սկսել ենք ինչ-որ համագործակցություն, ենթադրենք 15 տարի առաջ եկել ենք, որ այն պայմանավորվածության, որ դեղագործություն պետք է զարգացնենք, եւ մենք այդ դեղագործությունը այսօր տեսնում ենք ինչ մակարդակի է հասել։ Ասել, որ մենք ունենք հնարավոր, իհարկե ցանկացած ոլորտ կարող ենք ասել, ցանկացած, ուղղակի մեքենաշինություններ նշենք, բայց արդյոք մենք հետամուտ ենք, follow-up-ներ ենք անում, շարունակում ենք այդտեղ, թե միայն ասում ենք, որ մենք կարող ենք ներդրում ունենալ։ Եվ նույնիսկ ես կոնկրետ այս նկատի ունեմ հենց հիմա եւ այս խոսքը ուղղված չէ կոնկրետ այսօրվա որոշում կասում, ընդհանրապես արտաքին քաղաքականությունը որտեղ է, որտեղ պետք է դառնա ավելի կոնկրետ եւ վերանա ավելի այդ կոնկրետ պիտի դառնա, եթե կոնկրետ կարող է դառնալ, եթե մենք ունենանք քաղաքական կամք, ունենանք վճռականություն, ունենանք, այսինքն, ինչպես նոր ասացի, ամբողջ պետությունը պիտի միտված լինի դրան, այսինքն պիտի տեսնենք, որ դա աշխատում է գործնականում, եթե դա չաշխատեց, ուրեմն մնալու է թղթի վրա, ու այս տարիներին իդեպ բազմաթիվ պայմանագրեր, որ մենք ունենք արաբական երկրների հետ, այդ պայմանագրերը միայն մի չնչին տոկոսն է աշխատել։ Որևէ մեկը ձեզ նախարարություններում չունի նման մարդկային պորտքում, ասի գիտեք, լավ, մենք այսքան քննարկում ենք, այսքան անում ենք, ինչի մի կոնկրետ արդյունք, մենք ոչ մեկին հետաքրքիր չի կոնկրետ արդյունքներ, բոլորին հետաքրում է ուղղակի նստել, խոսել, քննարկել, ներուժից խոսել, բարեկամություն, եղբայրություն, բայց ասել, լավ, մենք ինչ ունենք արդյունքում, ո՞րն է մեր այն product-ը, որ մենք ստեղծելու ենք այդ հարաբերության մեջ, չկա, այսինքն դերում է, եթե մենք ամփոփելու ենք, պիտի ասենք, որ իսկապես, այսինքն, շատ բացեր ունի, շատ թերացումներ ունի այս շրջանում, եւ եթե իրենք հիմա ուզում են նոր մեկնարկով սկսեն, բնականաբար պիտի փորձեն աշխատացնել։ Բայց լավ սկիզբ է, նկատի ունեք, ճիշտ սկիզբ է, ճիշտ երկիրը։ Ինչ բավական հաջողված, այսինքն, այցելությունը, այն իմաստով, որ եւ նախագահսիսի հետ հանդիպումը ու հրավիրեցին Հայաստան։ Հա, եւ իդեպ նախագահսիսին կլինի Եգիպտոսի առաջին նախագահը, ով կայցելի Հայաստան,
Եվ նաև Ալ-Ասհարի մզկիթի Գերագույն իմամ Շեյխ Ահմադ Մուհամմեդ Տայիբի հետ հանդիպում, այսինքն բավական հաջող էին բոլոր հանդիպումները, եւ պիտի ուրեմն շարունակությունը լինի գետնի վրա, այսինքն գործնական առումով, ինչեւ դա մի սու արյուն չդառնա, մենք ոչ մեկ չենք կարող ասել, թե այսինքն ինչպես կաշխատի, եւ պիտի սպասենք, տեսնենք ինչպես կաշխատի, բայց նորից եմ կրկնում, բոլոր գերատեսչությունները պիտի անխափան աշխատեն, և մենք պիտի ունենանք հստակ, այսինքն այդ մեր երազանքների հետևից գնալու այդ միտումը, այլապես բոլոր հայեցակարգերը ուղղակի կմնան թղթի վրա։ Հայաստանը որ ուղղությամբ պետք է շարունակի իր ակտիվությունը ըստ ձեզ, որ երկրների, որ տարածաշրջանների։ Եգիպտոսի հետ բնականաբար, և շատ կարևոր է նաև ծոցի տարածաշրջանը, որովհետև ծոցի տարածաշրջանը նաև այսօր դառնում է մերձավոր արևելքի առաջատար, այսպես կենտրոններից մեկը, նաև բիզնես կենտրոններից մեկը, և այսինքն համագործակցությունը շատ շահեկան կարող է լինել Հայաստանի համար, եթե ինչպես դուք եք ասում, դրանք բոլորը աշխատեն ու Հայաստանը լինի հրապուրիչ միջավայր, Հայաստանը ուրեմն լինի այդ առումով նաև, այսինքն լավ գործընկեր պետություն, այն առումով, որ կարողանա իր պարտավորությունները, իր ստանձած պարտավորությունները գործընկերների հետ մինչև վերջ առաջ տանել, և եթե մենք կարողանանք ճիշտ աշխատել մասնապես ծոցի տարածաշրջանի հետ, և բարելավել նաև մեր հարավեստներ Սաուդյան Արաբիայի հետ, դրանք դրական ձեռքբերումներ կարելի է համարել, ու նաև մեկ անգամ ևս ուզում եմ նշել, որ մենք դեռ սպասում ենք Սաուդյան Արաբիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, և չնայած որ շատ է խոսվել վերջին տարիներին, որ Սաուդյան Արաբիան փաստորեն իսլամական համագործակցության կազմակերպության շրջանակներում աջակցում է Ադրբեջանին, բայց խորքային որևէ հակասություն փաստացի Սաուդյան Արաբիայի հետ չկա, եւ վերջին շրջանում Սաուդյան Արաբիան նաեւ Հայաստանի հետ հարաբերության շատ մեսիջներ է փոխանցել, եւ այսինքն այդ ձգձգումը նույնպես փաստորեն անհասկանալի է ինչ որ իմաստով, և ծոցի երկրների հետ, եթե ուրեմն Սաուդյան Արաբիան էլ համալրվի, կարծում եմ, որ բավական դրական առաջընթաց ուրեմն կարձանագրվի, և նաև Հորդանանի հետ է նախատեսվում առաջիկայում լավացնել հարաբերությունները, և դա նույնպես շահեկան է լինելու Հայաստան-Արաբական աշխարհ համագործակցության տեսանկյունից։ Արաբական աշխարհը արձագանքեց այցելությանը։ Եգիպտական մամուլը բավական արձագանքեց այցելությանը, և հիմնական խորագրերը վերաբերում էին նաև անվտանգային հարցերի, ուրեմն քննարկումներին, քանի որ այստեղ ոչ միայն քննարկվել էին տարածաշրջանային, այլև միջազգային և նաև հարավային Կովկասի անվտանգային համակարգին վերաբերող խնդիրներ։ Նաև շատ կարճ ուզում եմ ասել, որ շատ արաբական մամուլը նաև հայկական լոբիստական կազմակերպությունների ուրեմն աշխատանքի շնորհիվ պարբերաբար անդրադառնում է Հայաստանի Արցախի հետ կապված տարբեր հարցերին, մասնապես վերջին տարիներին։ Շնորհակալություն արագ շատ այս քննարկման և պարզաբանումների համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն նաև մեզ դիտողներին, առայժմ։